800,000 աշխատակից Հայաստանում աշխատող մարդ, 500,000 կենսաթոշակային տարիքի մարդու համար ապահովում է թոշակ, ապահովում է նաև բանակի հարցը, ապահովում է նաև աշակերտների հարցը։ Այդ պարագայում դու պետք է մենակ մի լուծում անես, ավելացնես աշխատողների թվաքանակը, գործազուրկներին մտցնես աշխատանքային շուկա, որպեսզի գործազուրկները ունենան գործ։ 1.1 միլիոն աշխատող մարդով Հայաստանը ուրիշ բյուջե կունենա եւ իր թոշակառուներին ուրիշ ձև կկարողանա պահել։ Մեր թոշակների ավելացման միակ ճանապարհը առաջի կետն է, մեր առաջի քայլն է՝ 300,000 նոր գործի տեղ, որ երիտասարդները աշխատեն, եկամտահարկը վճարեն եւ մենք հնարավորություն ունենանք մեր կենսաթոշակային տարիքի մարդկանց նորմալ կյանքով ապահովել։ 1.1 միլիոն աշխատակից ավելի աշխատող հայ ավելի լավ է պահելու 500,000 կենսաթոշակառուի, քան 800,000-ը։ Սա է փոփոխությունը որակական, ինչու ենք մենք սկսել աշխատատեղերից, որպեսզի կարողանանք ապահովել նորմալ սոցիալական վիճակ եկամտահարկերի եւ այլ հարկերի հաշվին։